Բարի եկաք, հարգելի հայեր, եւ այն անձերնալ, որ կհարգեն հայերուն, գիտեմ, որ օտարներ կան այսեր, բայց դուք ալ հայեք մեկ, մեզ համար մանավար, որ միացած ես մեր հետ։ Այսօր, մեր ինչպես որ գիտես, մենք ասեցինք ասկի առաջ, հացադուլ հայտնեցինք, ուրբաթորը սկսած, եւ մեր բողոքը City Hall-ից, Glendale-ի քաղաքապետարանը, լուր մնացեր աս վիճակին, եւ Glendale-ի քաղաքապետարանը, կամ Glendale-ի քաղաք ավելի շուտ, քույր քաղաք է, Ղափանի եւ Գումրից, եւ մենք կպահանջենք իրենց մեր, որ քոնե իրենց սայնը բարձրացնեն եւ պաշտպանեն մեր ժողովրդին այնտեղ, մանավանդ իրենց իրավունքները, որ խախտված են, որովհետեւ Glendale-ի քաղաքը միշտ կովում են, որ ինչպես որ իրենց մարդու իրավունքները պաշտպանում են աշխարհի 4 կողմը։ Անցյալ շաբաթ, երեքշաբթի օր, մի հատ խումբ մտավ City Council-ին, շերը, իրիկունվա իրենց ժողովը, եւ մեր պահանջները ներկայացուցենք եւ վիճակը իրենց։ Եվ թշմախտաբար այդ ժամանակին պատասխանը, որ մենք ստացանք, շատ ցավալի էր մեզ համար, գտնվում է YouTube-ի վրա այսօր, եւ կրնաս ձեր աչքովը, ձեր աչքովը լսես, ինչ պատասխան տվեցին City Council-ին անդամները, մանավանդ հայերը։ Այսօր, որ մենք մտանք City Council-ին, ավելի շուտ մենք ուրբաթոր գնացինք City Hall, որ մենք կարենանք հայտնենք մեր հարցադուլը, որտեղ պատասխան չի ստացանք, մեր պահանջը այն էր, որ մինչև 5-7 օր պատասխան պիտի լիներ մեզ։ Չկար պատասխան, լուր մնացին։ Բայց, մենք որոշեցինք, որ առաջ պետք է գնանք, եւ մենք սկսանք այդ հարցադուլը, եւ ամիջապես հանդիպեցանք Արդի Քացախյանի հետ, եւ իրենն ալ պահանջեցինք նույնը, որտեղ ինքը տեխնացու է, այստեղից կառավարությունին State Assembly 43rd District, որ նոյեմբերի մեջը մենք մեր ցայնը պետք է տանք, եթե Արդին գուզենք ցայն տալ, որտեղ ինքը մեզ հետ է կամ մեզ հետ չէ։ Եվ Արդին այն ժամանակին ամիջապես խոստաբանեց, որ ինքը իր ցայնովը եւ իր ուժովը ամեն ձևով պիտի հասնե Հայաստանի Հանրապետությունին կառավարությունին իր թշկոյությունը այսօրվա վիճակի մասին Հայաստանի մեջ, որ գտնվում է։ Բրավո։ Եվ Արդին, ես շատ շնորհակալ եմ, որ ինքը այն քայլը ամիջապես ընտրեց եւ աշխատանքի մեջն է, եւ եթե հանդիպես իր Facebook-ի էջը, կրված է իր կարծիքները, բայց ինքը ավելի շատ official ծավալ ալ պետք է իրենց ներկայացնեն իր պահանջները կամ իր ճշգրտություն։ So I saw you for մենք հանդիպեցանք իրենց հետ, 5 հոգի խոսեցավ, եւ մենք մոտավորապես 20 րոպե խոսեցանք այսօր վիճակի մասին, մեր պահանջի եւ մեր հարցադուլի բանը։ Արանաճարյանը կար։ Արանաճարյանը այնտեղ է եւ շատ կոպիտ վարվեց իմ հետ, ճիշտ ասած, այո։ Եվ ինքը ասա, որ ես իմ սեպական կարծիքներս չի պիտի բաժանեմ ամեն մարդու հետ, ես ասացի, որ ցուն սեպական մարդ չես, երբ որ նստած ես այդ աթորի վրա, բայց այնպես ինքը որոշեց։ Վերջին խոսքը ավելի շուտ հասերը քաղաքապետին ամիջապես, եւ քաղաքապետը մեզ հայտնեց կամ մեզ ներկայացուց, որ իրենց մի շաբաթ, այն ժամանակին, որ մենք սկսանք մեր պահանջը, երեքշաբթի օրը սկսած մինչև հիմա, պատրաստում են նամակը, որ State Department-ին հետ վաղը հանդիպում ունեն, որ իրենց թույլ դրությամբ ստանա, եւ պետք է ներկայացնեն, եթե իհարկե այնպես է, պիտի ներկայացնեն այն նամակը Glendale-ի City-ին, մեր քաղաքից, թեպի Հայաստան Հանրապետությունին, եւ իրենց կոմը, եւ ինչ իրենց ճշգրտություն կամ իրենց, չգիտեմ, չեմ տեսած նամակը, պետք է ներկայացնեն։ Ասել է, որ ոչ, այս Glendale-ի քաղաքապետը ասել է, որ մեր հարցադուլը երևի արդյունք պիտի տեսնա, եւ կարեւոր է, որ մենք այդ քայլը ընտրեցինք, որովհետեւ այն քրվածը, որ տան մեզ, որ State Department-ը համաձայն լինել, ինչ որ համաձայն է, մենք այն նամակը, որ Glendale-ի City-ին կորցած, որ պիտի ներկայացնեն, մենք կարող ենք ուրիշ քաղաքներուն, ուրիշ պաշտոնյաներուն պահանջենք այն նույնը իրենց մե, մանավանդ եթե Ամերիկան կառավարությունը թույլ տալիս է իրենց անելու այնչափ։ Եվ այն է մեր նորությունը, ասել է, որ այս 5-րդ օրն է հարցադուլից, եւ մեր հետ նա միացավ նանորը, մեր սիրելի նանորը, որ այսօր պիտի խոսի անցյալ դիրակի օրվա օկսիարի մասին,
Սուրբ Մարիամ Աստուծոյի եկեղեցին եւ ինչ պատահեց այնտեղ։ Խնդրեմ։ Ապրեք, շնորհակալություն։ Բրավո։ Բրավո։ Բարև ձեզ։ Ծներեք, ձայնս շատ բռնված է, որովհետև հենց այդ նույն օրը, որ եկեղեցի առաջ հավատվանք, հնարավորություն չունենք, որ բարձրախոս ունենանք, so activists-ները պարզապես ճվում էին, so ձայնս almost լրացնում եմ։ So ուզում էի շատ կարճ ասել, որ կյուրակի օրվա մեր հավաքը չտայացավ այնպես, որ մենք էինք ուզում, որովհետև մենք հավաքվել էինք, որ պարզապես եկեղեցի մտնենք և Հայաստանի ժողովրդի համար և խաղաղության համար աղոթենք, պարզապես դրան առաջ մեզի ասեցին, որ մենք իրավունք չունենք մեր ընդհանրապես ներս մտնել։ Ես անձամբ, ես ամենայն պատասխանատվությամբ եմ էսի ասում, որ անձամբ հարցրեցի, որ եթե ես որպես հայ քրիստոնյա ցած եմ դնում իմ ձեռքի եղած պոստերը, որ հենց ստեղ է, եւ մենակ ասում ա որ prayers for Armenia եւ stop violence, հարցրեցի, որ եթե ես ցած դնեմ, կարող եմ եկեղեցի մտնել թե չէ, եւ ինձ ասեցին ոչ։ Ինձ ասեցին, որ որովհետև ես այս խումբի հետ եմ և պրոտեստ եմ անում, և իրանք ինձ արդեն ճանաչում են, պաստորեն հայտնի մարդ եմ, իրավունք չունեմ ներս մտնեն։ Ես որպես քրիստոնյա հայ խորինս վիրավորված եմ, ես կնքվել եմ, երբ որ 1 տարեկան եմ եղել և հիմա 30 տարեկան եմ, so 30 տարի basically ես ինքս ինձ համարել եմ քրիստոնյա, և այսօր ասում եմ, որ ես չեմ կարող ներս մտնեմ եկեղեցի, ես իմ համար իսկապես շատ դառը իրականություն է։ Այնուամենայնիվ ուզում էի ասել, որ այսօր նաև այս activity-ին միացան, որ հացադուլ եմ անելու, ես հավատացած եմ, որ շատ կարևոր է, որ մեր եկեղեցին և մեր առաջնորդարանը մեր ծողկին պետք է լինի, հավատացած եմ, որ եթե այսօր նրանք մեր ծողկին չեն, անուղակի այդ մեսեջը, որ իրանք համաձայն են ինչա դատարվում Հայաստանում, դաժանությունների, անմարդային վերաբերմունքների հետ կապված։ Իմ պայքարը նախթան ամեն ինչ human right in Armenia. That's extremely important for me. No violence, պետ չունենք իրար սպանենք Հայաստանում, so այդ իմ ամենամեծ պայքարն է, և հավատացեցամ, որ եկեղեցին պարտավոր է մեզի support անի է մեր տողքին լինի, և նաև առաջնորդարանը։ Դրա համար ես կիրակի, և ես եսի հայտարարում եմ, ես և Անդրանիկը, չեմ իմ անմուրը, Անդոն, ես և Անդոն խոսեցինք, և որպես independent activist, մենք մեր հետ event ենք անում, որ ես կիրակի երթալու ենք Բրբենքի եկեղեցի առջև, նամած է պատրաստված, և մենք առաջնորդարանից պաշտոնապես ուզում ենք, որ ասի, որ ինքը համաձայնա, որ այս violence-ը, որ ելել է Հայաստանում, ճիշտ չի պետք է լիներ, և եթե իրանք այդի acknowledge չանեն, և մեզի ներս չթողնեն, և մեր հետ չբանացեն, չխոսեն, և իրենք պաշտոնապես չասեն, որ մեր տողքին են, մենք նորից դրան առաջ protest անելու ենք, խաղաղ, մենք խաղաղություն սիրող մարդ ենք, դրա համար ամեն ինչ, մենք երթում ենք եկեղեցի մոմ վառելու Հայաստանում խաղաղ իրավիճակի համար, մենք չենք երթում եկեղեցի protest անենք, բայց նորից ամենայն ընդունելով ամբողջ պարտադանությունը իմ վրա ասում եմ, որ եթե մեր դուրները եկեղեցի մեր առաջ փակ լինի, մենք մնալու ենք ընդեղ և անելու ենք մեր դուրը։ Ես չեմ իմանում, որ իմ հացադուլ ինչտան շարունատվի CT-ի հետ ծապված, բայց եթե մինչև այդ պատասխան ունենանք, ես այդ օրը նորից հացադուլ ստցեմ, որովհետև իմ համար extremely կարևոր է, որ իմ մեր առաջնորդը ընդունի իրավիճակը, և հետո ես ինձ իրավունք տպահեմ, որ եթե մոտ մարդկանցից խնդրեմ նրանց ընդունելությունը։ So մենակ ուզում եմ ձեզ տեղյակ պահեմ, որ Բրբենքի եկեղեցին ենք դնալու, այս coming Sunday, որ հավատացեցամ ամսի կիրակի, ամսի 7-ին կիրակի օրը, ժամը 11-ին Բրբենքի եկեղեցի առջև։ Խնդրում եմ ինձ միացեք, մենք երթում ենք որպես խաղաղ մարդիկ խոսելու և ներս մտնելու և աղոթելու, բայց եթե դռները փակվա, մենք կանենք նույնը, որ անցյալ անդամ առանք, և դրան առաջ պրոտեստ ենք անելու, օքեյ, ես տանի, շնորհակալ։ Ժողովուրդ ջան, նախեցափարությունները ձեզ ա պատկանում, բոլոր ինչ որ կոչվում ա պաշտոն, ձեզ ա պատկանում, մեծից փոքր, մենք ձեզնից ուղղակի խնդրում ենք պատասխանատվությունը, որ դուք մեզ ասեք, դու պատասխանատու էիր ես բանի համար, ես ինչի ասենց կատարվել, այդ պատասխանատվությունն ենք խնդրում, և շատ մեծ գործ ու շատ մեծ առաջընթաց ա լինում շատ բաների մեջ,
որ ըստեղ բոլորը չեմ ասելու, բայց ես մի խոսք ունեմ ասելու, 15 օր, քանի օր է? 16 օր, ժողովուրդս, որ տան մեջ մտնում են մանուկների աչկերա դուրս գալիս, 15 օր մտածելը, տո կաթողիկոսից էլ շատ տևեց, հովնանից էլ շատ տևեց, դաշնակից էլ, հնչագից էլ, ռամկավարից էլ, չկա կուսակցություն ճանաչել, ճիշտ է, սասնացրել համազգային շարժում, արմենյանիզմ ու վերջ, ճիշտ, չեմ ճանաչում կուսակցություն, ճիշտ է, նրանք մեր ողբերգությունն են, երկրորդը, բոլոր կուսակցությունները կրում են իրենց ազգային դավաճանության հոտվացի մեղադրանքները, հատ-հատ, բոլոր ովքեր եղել են ներս ոտքի չեն կանգնել, կրում են նման պատասխանատվություն, բայց շատերը եկան խոսացին, շատերը եղան մեր դուշմանն ասում, բայց ճիշտ խոսքերը ունի, գիտան գյալան, որ ասում են, հա, էսկոմ ենկոմ, ես մի բանը գիտեմ, այդ եկեղեցու դեմը կանգնածը, որ գեյթը իր առջև փակվավ, իսկական Տեր Հիսուս Քրիստոսի եկեղեցին էր, ոչ ներսի Հիպոկրատը, ըստեղ կանգնած է իսկական զտված, իմ հայ ազգնա, ոչ թե AYF, Armenian Fund, այդ իմ անունից vacation-ներ առնես, Հովնանին նայում եմ Range Rover-ով, Հովնան Սրբազանին, մտնում ա մի քաղաք, որտև հղի հարսը շոր չունի հակը, հաց չունի ուտելու, Bentley-ներ են նվիրում իրար, չկա ընդունել իրանց փափուկ մոտեցումը, այսօր տակտիկական մոտեցում դաշնակցությունն էլ անում, հնչակներն էլ են անում, մեկը մույսի խոզերին ղրգում են էլը լափելու, չկա այդ ստալինիզմը էլ, համազգային, հայկական, էսի հայրենը, կուսակցություն չկա, սասնա ծռեր է էսի, մի հատ բոլորդ միասի, սասնա ծռեր, սասնա ծռեր, սասնա ծռեր, սասնա ծռեր, սասնա ծռեր, շատ ներողություն հարցնում էին, նորից մի հատ ուզում էին, որ ես կրկնեմ, ես կիրակի ամսի 7-ին Բուրբանկի եկեղեցի առջև առաջնորդարանի առջև ժամը 11-ին. So Sunday, August 7, in front of the church in Burbank at 11 a.m. Okay? Լավ, ուրիշ խոսող կա։ Ինչ կուզես հարցնել։ Հա, եթե հիմա մարդ կա այստեղ, որ երիտասարդ մգա, որ կուզե միանալ մեր հետը Hunger Strike-ին, հացադուլին, և խնդրեմ, կարող ես միանաս մեր հետը, և անչապ, ուզես մոտիկանաս մի խոսք ասես, եկոր մոտիկացի, այս երկայն է, ապրես, ուղակի եղս ինքս էլ երիտասար դինելով, կպործեմ իմ շրջապատում էլ բոլորին ոգևորեմ, որ հացադուլով, իհարկե, իրենք էլ ուշադրություն դարձնեն Հայաստանում, թե ինչ է կատարվում ու իրենք է փորձեն մասնակցել այս բանին, որտև կարծում եմ մենք երիտասարդներս ենք ապագան հայրենիքի ու մենք կարողանանք ինչ որ բախվել։ Բոլորին էլ հարգում եմ այստեղ, բայց այո, կարծում եմ հայրենիքի ապագան երիտասարդների մեջ է ու մենք պետք է այդ ամեն ինչը գիտակցենք, շնորհակալ եմ։ Եվ միանում եմ իհարկե ձեզ։ Երանի քեզ նմանները շատ լինի։ Սուզանա Աբրահամյան, շնորհակալություն։ Ուրիշ խոսող կա։ Ես կուզեմ, բայց ամաչում եմ։ Մի ամաչնալ, երկու, մոտիկացի է, դիկի շանա։ Եվ հիմա… Եսպես պահեմ է դու խոսում։ Հիմա պիտի խոսի մեր հարգելի դիկի շանան։ Հրամեցեք դիկի շանան։ Այստեղ կայնի… Պարոն Կուրկյան ինձ մի նկարել, ես շատ չաղ եմ, չէ՞։ Չէ, չաղ մարդուկա։ Հապտադուլին Այս թեման հիչմա խոխում եմ, էությամբ չեմ խոսում, բոլորս խոսել ենք, ամեն պան գիտենք, ամեն մանրունք։ Ուղակի ես որպես հիմա մոտ պահեմ, ձայնը ստկար է դրա համար, հավքիթը մորցակուլտայի հետոգայի։ Ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, եթե որև է բանով սխալ եմ, դուք ինձ ուղեք,
Հիմա մոտակա ժամանակները, արդեն այս անցյալ այս տարին 16-ը անչափ եկան Հայաստանից։ Մեր Ականջները ինչ եղած է, եղբայրս։ Լավ, ասանք խոսեմ։ Այսպես խոսեմ, լավ։ Չեմ ուզում, որ բոլորը լսեն։ Որ ես կբռնեմ։ Չէ, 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 դու ինքը բռնես։ Դու հացադուլ արող եք, տվես։ Չէ, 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 չէ։ Ստապես, լավ եմ, ես շատ լավ եմ։ Շարունակեք։ Ես միակ ուզեմ նկարներ նկարել։ Անչափ եկան, որ այստեղի բոլոր մեր մշակույթը, որ ինչքան ունենք, եւ դերասաններ, եւ երգիչներ, եւ կոմպոզիտորներ, ես ինքս երաժիշտ եմ, որ այստեղները արդեն տեսակը ոնց որ մեջտեղ չկան։ Այսքան գալիս են, շատ լավ գիտեք ովքեր են գալի։ Օրոսպուրեն, Ժաննա ինչ ասեցիր, կներեք։ Բոլորդը գիտեք, որ այդպես է, բայց բոլորը ձայն չեն քանում, ասում ենք, դե լավ, բոլորը գիտեն, թող ոչ մեկը չէ, ամաչում են, այո։ Այո։ Բայց օրմը մեկը չմտածեց, որ ոտքի կանգնենք, բան մա անենք, ինչ-որ մի միջոց գտնենք, ասենք, կպավե։ Գնացեք ձեր իշխանությանը ծառայեք, մերկացեք նրանց առջևը։ Ուրիշ բաներ մի ասա, Ժաննա, այո։ Լավ ես ասում, Ժաննա, լավ ես ասում։ Շնորհակալություն։ Այո, հիմա օգոստոսի և սեպտեմբերին ունեն Երևան Ղազաչյանը, օրը տեսանք այդպիսիները կանգնեն մեր ողբացյալ ժողովրդի կողքը, չկան։ Գալիս է Արևիկը, չգիտեմ ով է հիմա, Նադեժդա Սարգսյանը, չգիտեմ ով է, ինչ որ է։ Գոնե հիմա այս ներկա պայմաններում մենք կարող ենք քիչմը ձայն բարձրացնել, որ չենք ուզում ձեզ, մենք այնպիսի խնդիրներ ունենք հիմա, չենք ուզում, հերիք է, կպավե, մենք այստեղ կարող ենք ինքներս, ինչքան տաղանդավոր երեխաներ ունենք։ Օրը մեկը մտածեց, այսքան ասվեց, ես որ իմ շրջապատում, որ ունենանք ազգային տուրք հասկացողությունը, ամեն մի ընտանիք, եթե ամսական, մեկ, երկու, հինգ, յոթ դոլար, ինչպես հրյան է անում, բայց չէ, ամոչի, մենք առաջի քրիստոնյա ընդունող ազգն ենք, ողբամ քեզ այ ազգ, որ ունենանք մի շենք, որտեղ եղագիտական, ինչպես որ մենք ունեինք սովետի ժամանակ, այո, որ այդտեղ հավաքվեն մեր երիտասարդությունը, քիչմը կտրենք իրենց այս, ինչպես որ պարոն Բալայանն է, ամեն անգամ սա զավալը մարդը ասում է, քիչմը կտրենք այդ 7-11-ներից, ամեն տեղից, մարդը լացակումած, աչկերը թաց, ամեն կիրակի լսում ենք, այդ կիրակի գիշերը ահավոր գիշեր է, հա ուզում եմ չլսեմ, բայց չեմ կարողանում, որտեղ ճշմարտությունն է ասում, նրա նմանները քիչ են, հաշվել կարելի է, ինչ որ է, օրմը, փակվեց Արշակ Տիգրանյանը, օրմը մտածեցինք, որ ամոթ այս ազգին, գորում ենք մենք, հայ, հողեր ենք ուզում, թշվար, հող ես կորցնում, ինչ հող ես ուզում, թշվար, դպրոցներ, չենք կարող, թուրքն է մեղավոր, թուրքը, Արշակ Տիգրանյան ենք փակում, էլ չեմ ասում Մելքոնյանի, որ ամբողջ աշխարհով գետինը մտանք, ամոթ, համամիտ եք հետս, այո, շնորհակալություն, Ժաննա կպավե, շնորհակալություն, պարոն Բալայան, դու խոսիս, եթե դու խոս, Ժողովուրդ ջան, մենք պատերազմի մեջ ենք, սա հոգու պատերազմա առաջ հերթին և հետո նոր մարմնի պատերազմա, ցավոք սրտի մեր հոգևոր հովիվներից ոչ մեկ մեր ազգին տիրություն չկանգնեց, սկսած զույգ կաթողիկոսներից մինչև այլևայլ հարանվանություններ ժողովրդին մենակ թողեցին, բայց հայ ազգը մենակ չի, հայ ազգին Աստված աստեղծել և Սուրբ գրքում ինք առաջի ազգն առաջի երկիրնա կոչվում է Արարատ, մեր երկրի իսկական անունը Սուրբ գրային Արարատա, ու ես կարծում եմ այն պահը, որ եկավ հայերը հոգևոր հասկացողությունը, երբ որ ուրեմն բարձացավ, ինքը կհասկանա, այդ ինքը հոգևոր ժառանգություն է, ինքը մենակ բնական կեցված չի։ Հիմա վտանգը ի՞նչ է, ինչի համար տղեք ես քայլին գնացի, իրանք պարզ հասկացան, որ գոյություն ունի ուղղակի մահացու վտանգ հայկական պետականության և դրա ուրեմն այն ինչ որ հայկական պետականությունը պաշտպանում է հայկական ինքնության դեմ, ինքնություն առանց պետականության ինքը բաց տարածք է,
եւ ժամանակի ընթացքում ազգերի մեջ խառնվելով հայի տեսակը փոխվում է, հասկանում եք, իր ինքնությունը հայը կորցնում է։ Պետականությունը շատ կարևոր հովանի է, ամենակարևոր բաներից մեկն է, որ հայկական ինքնությունը պահպանվի։ Բայց այսօր տարվում է քաղաքականություն, որտեղ որ Հայաստանը կամաց-կամաց մտնում է Ռուսաստանի կազմի մեջ, համաձայն եք։ Եվ հոկտեմբեր 27-ի հիմնական մեսիջը հետ էր, երբ որ Ղարաբաղից եկած տականքի միջոցով, ինձ սխալ չհասկանաք, ես բոլոր Ղարաբաղցիներին տականք չեմ անվանում, ամենտեղ տականք կա, Ղարաբաղի տականքը բերվեց Հայաստան, ինքը միացավ Հայաստանի պնակալեզների հետ և կատարվեց գործողություն, որը հայտնի է հոկտեմբեր 27-ի անունով, և որը շատ 27-ի մասին ախոսը, 99-ի հոկտեմբերի 27-ին, դա ռուս, տեսեք, մենք եթե ուզում ենք թշնամուտ են պատերազմենք, պիտի առաջ հերթին թշնամուն իր անունով անվանենք, հասկանում եք, հիմա եթե ես ասեմ Հայաստանի գլխին հոկտեմբերի 27-ին իջավ ռուս Ղարաբաղյան դավադրություն, ձեզանից որոշները կասեն, հա, ռուսը գալիս են քո հետ, բայց Ղարաբաղյան այդքան էլ չէ, ինչի չէ, ժորժ ջան, բացահայտ չի, ինչի չեք ուզում իրեր իրանց անուններով անվանեք, մենք սիրում ենք Ղարաբաղը, բայց փաստա, երբ որ Ղարաբաղցին այդ սահմանը անցնում է Հայաստան, ինքը լնելով ռուսապաշտ եւ իր ինքը տարիների ընթացքում այտենց է ձևավորվել պատմության ընթացքում, ինքը օտոմատիկլի դառնում է ռուսական կայսրության գործիք եւ հայկական պետականության թշնամի։ Եթե մենք այս կատարվածից այս տարիների ընթացքում ինչ որ բան սովորեցինք, պիտի այդ բաները մենք հասկանանք։ Եվ եթե դու պատրաստ ես քո թշնամուն իր անունով անվանել, դու ոնց կարաս պատերազմես ու հաղթես։ Մենք հասկանանք մեր թշնամին ով է։ Ռուսական կայսրությունը մեր թշնամին է։ Ռուսական կայսրությունը մեր բարեկամը չի, գոյություն ունի ռուս թուրքական մամլիջ, որը արդեն 100 տարի է աշխատում է հայկական պետականությունը կործանելու եւ հայերին թրքացնելու եւ ռուսացնելու վրա, շատ պարզ է էսի։ Հիմա նույնիսկ այդ օթանավը խփելուց հետո, երբ որ ռուսներն ու թուրքերը կայսրական հողի վրա ինչ որ ձև խառնվեցին, տեսակ ինչքան քիչ ժամանակ պահանջեց նորից միանալու, գիտեք ինչի, որտեղ իրանց շատ ավելին միացնում է, քան թե բաժանում է։ Իրանք ընդամենը կայսրական դոմեինի համար են պատերազմում, իրանք ընդհանուր թշնամի են հայերին և վրացիներին, մյուս ազգի մասին չեմ խոսում, որտեղ նա արեստացին մի ռուս թուրքական ստեղծված, հա, մի ինչ-որ, ես իրան Բադրջան եմ անվանում, էտա իմ անունը այդ երկրի համար, մի խոսքով ինչ ա կատարվում հիմա, ռուս թուրքական սահմանը վերականգնվում է, ժողովուրդ ջան, այն որ 21 թվին Մոսկվայի և Կարսի պայմանագրով հաստատվել էր ռուս թուրքական սահման, ռուսներն ու թուրքերը համաձայնության եկան, որ թուրքերը ճանաչում են այդ սահմանից այն կողմ չեն անցնում, բայց ռուսները իրանց վրա պարտավորություն են վերցնում, որն այդ պարտավորությունը, Ադրբեջանը favorite դիրք է ստանում Անդրկովկասում ռուսների իշխանության ներքո, այսինքն բոլոր հողային զիջումները հայերի հաշվին կատարվում են Ադրբեջանի օգտին, սրա զոհերը դարձան առաջ հերթին հայկական պետականությունը, հիշում եք, երկրորդ հերթին Վրաստանը, հիմա ինչքան էլ ուզում եք ասեք վրացիների հայերի պատմությունը սենց նենց, չէ, մենք պիտի պետական մտածելակերպ ունենանք և հասկանանք, և հայկական վրացական շահը գոնը ես պահին մեկ է, մեր թշնամին են հայերի և վրացիների, ռուսական կայսրությունը և թրկական էքսպանսիա, ռուս թուրքական դիվանագիտական ռեժիմ կա, նա երբեք չի վերացել, դա կոչվում է Մոսկվայի և Կարսի պայմանագիր, այդ մամլիչը և այդ կեղծ այլ ընտրանքը մեր վրա դրված է, այսինքն ինչ են անում, թուրքական ստրաշիլկային մեջտեղ բերում, nightmare, okay, ռուսներն էլ են կողմից ասում են, տեսեք հանգարց եթե մեր ասածը չարեցիք, մենք թույլ կտանք թուրքերը ձեզ կուտեն, չէ, ուրեմն հայն էլ մտածում է, տրվում է էլ դրան այդ մամլիչին, ասում է ավելի լավ է ժամանակի ընթացքում ռուսացումը լինի, վերջը ինչ ասեմ, սպիտակ եվրոպացի ազգ են, սիրուն կանայք ունեն, քրիստոնյա են, կարող էլի մի ձևի կարանանք մի բանանենք տակիս փախնենք, բայց թուրքն եկավ յաթաղանով կխփի։ Հիմա նայեք ժողովուրդ ջան, այս դիվանագիտական ռեժիմից դուրս հիմա լուծում գոյություն ունի արևմուտք, որը որ ուղղակիորեն կապի մեջ է մտնում տեղի ժողովուրդների հետ, Վրաստանը այդ ճանապարհը ընտրել է արդեն, մենք էլ պիտի հետևենք այդ ճանապարհին, մենք այլ ընտրանք չունենք ժողովուրդ ջան, ռուս թուրքական դիվանագիտական մամլիչի մեջից մենագոյություն ունի ՆԱՏՕ-ի, Միացյալ Նահանգների, Եվրամիության հետ ամենաթայթ, ամենաճիշտ դաշինքը, իրանք ուզում են,
մնում ա մեր մոտ լինի, մեր ժողովուրդն էլ արդեն սկսել հասկանալ։ Այս վերջի դեպքերը արդեն 4 օրյա պատերազմ եւ այլն։ Ինչի՞ համար ասված թույլատրեց այդ Գյումրի իսպանությունը ընտանիքի, հասկանու՞մ եք ինչա։ Ինքը շատ ցավոտ ա, ուղղակի մարդկանց հայերի աչքերը բացելու ընթացքեր է դա։ Ես ասենք մի տարի առաջ, երկու տարի առաջ մարդկանց էր, որ խոսում էս բաներն ասում էի, վրես են հարցակվում։ Որտեվ ռուսները նենց brainwash-ն արել իրանց 200 տարի, չեն կարում ազատվել։ Բայց հիմա ժամանակն եկել ա, Ժորժ ջան, մենք հասկանանք սրա նպատակը ինչա։ Հարվածի տակ ա մեր պետականությունը պաշտպանում ա մեր հայությունը, օքեյ։ Հիմա տեսեք, եթե սենց շարունակվեց, ինչա կատարվի։ Ես ձեզ ասեմ, հոկտեմբերի 27-ին Հայաստանի ղեկավարությունը, Հայաստանի Արարատյան ղեկավարությունը գլխատվեց, որը որ միասնություն դաշինքներ, Վազգեն Սարգսյան եւ Կարեն Դեմիրճյան։ Իրանք by no way բան չէին, իրանք կատարյալ մարդիկ չէին, բայց վերջո իրանք Հայաստանի պետականությունն էին ներկայացնում։ Կարեն Դեմիրճյանը ժամանակին արժանապատվությամբ էր խոսում այդ սուսլով մուսլովների հետ, հասկանում եք։ Հիմա մարդն եկել է խեղված կենսագրությամբ, խեղված հոգեբանությամբ, Ադրբեջանում Բաքվում կոմիտիտական բարձագույն դպրոց անցած, շատ լուրերով մարդը ԿԳԲ-ի գործակալ է, Սերժ Սարգսյանը, դուք գիտեք, Նարիման ծասկանունով։ Ես մարդը սենց է հայտնի, եւ ինքը 79-ից 80 թիվը Բաքվում կոմիտիտական բարձր դպրոց է գնացել, որի մասին հիմա իր պրեզիդենտական սայթը որ մտեք, ոչ մի բան չկա, չի հիշվում դրա մասին։ Հարց. Եթե ամոթալի չի եւ թաքցնելու արժանի բան չի, ինչի՞ է մարդը թաքցնում այդ բանը։ Եվ եթե դա համադրում ես իր գործերի հետ, դու հասկանում ես, մարդն եղել է Գևորգովի օկնականը, ժողովուրդ արդնաց եք։ Գևորգովը գիտեք ով ա եղել, նրանք ովքեր շարժմանը ծանոթ են։ Բաքվի կողմից Ղարաբաղում դրված Ղարաբաղը հայաթափող հակահայկական կերպը, այս մարդն էլ իրան օգնել այդ գործի մեջ, հասկանու՞մ ես, Ժորժ ջան։ Ուրեմն այս կոմիտիտական կուսակցական ներքին գործի չէ ժամանակի ընթացքում երկուսով, ինքը եւ Ռոբերտ Քոչարյանը, չէ՞, այդ երկու մարդասպաններ, երկու դավաճանները, երկու հոկտեմբեր 27 անողները, երկու մարտի 1 անողները, երկու ժողովուրդ ջարդողները, օքեյ։ Իսա թուրք հնարավոր է, բայց հիմա այդ մի քիչ տարբեր է հարցը, Ժորժ ջան։ Կարևորը էթնիկ ցակումը չի, հասկացեք։ Կարևորը մարդն է, թե ինչ ծրա, ինչ միջավայրում է մեծացել։ Դուք տեսեք այդ մարդիկ ինչ միջավայրում են մեծացել։ Հին Հռոմում ստրուկներին շատ ժամանակ ազատում էին, որտեվ նրանք գնում էին, կռվում էին, կամ ասենք մի լավ գործ էին անում Հռոմեան, որ ասում էին, լավ, հիմա դու ստրուկ ես, բայց ես քեզ ազատում եմ, որտեվ դու լավն արեցիր, օքեյ։ Բայց այդ մարդուն նախկին ստրուկին ինչքան էր հարստանար, բարձանար, կրթություն ստանար, երբեք ղեկավարի պաշտոն չէին տալիս։ Գիտեք ինչի՞, որտեվ Հռոմեացիները լավ գիտեին, խեղված արժանապատվությամբ մարդը չի կարա երկիր արժանապատվությամբ ղեկավարի։ Հիմա չեք զարմանում, որ Սերժ Սարգսյանը հետո այդ Նազարբայևի առաջ նստում է, հիշու՞մ եք այդ պատմությունը, հելավ գլխին ինչ շիլապլավ ասես, թափեց մարդը սուս գլուխը կախեց, ինչի՞, որտեվ ինքը սովորա թուրք կուսակցական բոսերից հարված ուտելու, պատկերացեք, հետ գնացեք Ղարաբաղում, ինքը 10 տարի կոմիտիտական կուսակցական կազմակերպի չա եղել, իրա բոլոր սիեզները Բաքվում են եղել, իրա բոլոր ղեկավարները Բաքվում են եղել, պրիկազները Բաքվից են եկել, մարդը սովորել է Թուրքիի արչև խոնարհվելու, խեղված է իր արժանապատվությունը, հասկացեք։ Հլա դեռ չենք խոսում, որ ինքը շատ հնարավոր է, որ կայսրության գործակալը լինի Նարիման անունով, ծածկանունով, հասկանու՞մ եք։ Ուրեմն մենք գործ ունենք մի մարդու հետ եւ իր անկերոջ Ռոբերտ Քոչարյանի հետ, օքեյ, սրանց կարա կանվանեք ամուսնական զույգ, չէ՞, այս պահին իրանց արժանի կարծես ամեն ինչը կարանք ասենք, եւ այդ նույնիսկ այդ բանի մեջ էլ իրանց կարանք նայենք, եւ նույնիսկ կարանք ասենք սրա մեջ ամուսին նովա, կին նովա, չէ՞, ուրեմն ամուսինը սպանեց, մարտի 1-ին էլ պահեց, տվեց կնոջը, հիմա կինը վատ վիճակի մեջ հանգել, հիմա ինչ եք կարծում, ինքը ո՞ւմ պետք է վերադարձնի իշխանությունը, անպայման ինքը իշխանությունը պետք է վերադարձնի նրան, ումից որ ստացել է։ Հիմա այս երկու տականքի կազմը բան ի՞նչ է, գիծը։ Իրանց գիծը հետևյալն է։ Իրանք հայկական ինքնության թշնամիներ են, հայկական պետականությունը իրանց համար ոչ մի բան չի նշանակում։ Իրանք երկիրը մաս առ մաս մցրել են ռուսական դաշնության մեջ։ 99 թվից հետո, հոկտեմբեր 27-ից հետո Ռոբերտ Քոչարյանն եկավ, պատճառաբանելով 100 միլիոն դոլար չեղած պարտքը, եկալով Հայաստանի բոլոր ներքին օրգանները տվեց ռուսներին, բոլոր գործարանները, բոլոր ենթակառուցվածքները, ատոմակայանը, 11 թվից մեզ խափեցին, 11 թվից մեզ խափեցին, թե որ այդ գազի եւ բանի պատմությունները, Ռուսաստանը գազի գին չի բարձացրել, բայց հետո դուրս եկա, որ գազի գինը բարձացրել իրանք մեզանից ծածկել են, եւ այդ դրա առաջ Հայաստանի բաժինն էլ այդ գազի այդ ենթակառուցվածքը, մի խոսքով մարդիկ
փաստացիորեն Հայաստանը մցրեցին Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ։ Հիմա այսօր փաստերով որ խոսում ենք, Հայաստանը Ռուսական Ֆեդերացիայի մի մասն է կազմում։ Փաստերով ենք խոսում։ Դե ֆակտո ձևով Հայաստանը Ռուսական Դաշնության մաս է կազմում։ Բայց դու գիտեք, դե ֆակտոն վերջնական չի, քանի դեռ ինքը դե յուրե չի դարել։ Ինքը անպայման իրավաբանական ֆորմուլիրովկա պետք է ստանա ժամանակի ընթացքում հիմա դա է կատարում Ժորժ ջան, հիմա տեսեք Հայաստանում բոլոր ընտրությունները կեղծվում են, հիմա նայեք 2-3 ընտրություն հետո եթե հարց դրվեց, որ արդյոք դուք համաձայն եք Հայաստանի քաղաքացիներ, որ Հայաստանը մտնի Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ, օքեյ, հիմա մի փոքր տոկոս կա կասի հա, որտեղ վիճակը վատ է, իրան սուտ կասեն, սոցիալական բարելավում եւ այլն, բայց ժողովրդը կասի չէ, բայց այս կառավարության համար պրոբլեմ չի թիմ նկարելը, դուք գիտեք։ Կեղծված ընտրություն կանեն, կեղծված հանրաքվե կանեն, ռուսական բանակ արդեն Հայաստանում կանգնած է, Հայաստանի բանակին պոլիցիային մի գիշերվա մեջ կվեկալեն իրանց յունիֆորմը կփոխեն, իրան կդառնան Ռուսաստանի մի մաս։ Այս տղեկը Վարուժան Ավետիսյան եւ այլն, որ այս քայլին գնացել են, սրա համար են արել, տեսել են սա, որ եթե մի քանի տարի էլ այս ընթացքը գնաց փոշիացված, եթե ոչ մի հեղափոխություն, ապստամբություն, ոչինչ չեղա, որ այս ընթացքը փոխի, այդ է գնում։ Սա ի՞նչ ծրագիր է, սա ռուսական կայսրական ծրագիր է, օքեյ։ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչյանը գիտեն, որ իրենց մեջքին կանգնած է Պուտինը, ռուսական կայսրությունը։ Եվ իրանք իրանց ոնց որ պետք է հայ չեն ազգում, ես կասեի հայ չեն ազգում ուղղակի։ Հիմա որոշներն ասում են իրանք թուրք են, ես համաձայն չեմ, իրանք առանձին տեսակ են։ Ես իրանք անվանում եմ Ղարաբաղցի, իր այդ առանձին տեսակ է ինքը, Ժորժ ջան։ Միրոպե։ Նայեք, Ժորժ ջան, դավաճանելնելու համար դու պետք է ազգին պատկանես։ Եթե դուք ասում եք, եթե ազգից չեմ, ո՞նց են դավաճան։ Հիմա նայեք, բասկերը ունեն հայկական ծագում, բայց իրանք հայեր չեն։ Բրիտանացիները ունեն հայկական ծագում, բայց իրանք հայեր չեն։ Լսեք ինչ եմ ասում, Ղարաբաղցիները ունեն հայկական ծագում, շարունակեք, բայց իրանք, մենք պետք է այս ճշմարտությունը մեզ ինքներս ասենք, Ժորժ ջան, իրանք դասական հայի կերպար չեն, ժամանակի ընթացքում իրանք եղել են առանձին բդեշխություն, միշտ հակառակ են եղել հայկական պետականության դեմ հիմնականում, հետո իրանք աշխատել են այդ իսլամների, հետո ձգել են դեպի Ռուսաստան, Զորի Բալայանը, որը կնքահայրն է այս բոլոր Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, մի քանի տարի առաջ Զորի Բալայանը դիմեց Պուտինին նամակով եւ խնդրեց, որպեսզի Ղարաբաղը մտնի Ռուսաստանի կազմի մեջ։ Ժողովուրդ ջան, հասկացեք, ինքնախապեիությամբ հարցը չի դիտվում։ Մենք ասում ենք, ինչի է Սերժը ասենց հակահայկական, հակապետական քայլեր անում։ Ժորժ ջան, հասկացեք, պատմությունը մարդը որտեղից է գալիս։ Իր անձնական կյանքն է, ինքն ինչի միջով է անցել։ Այս մարդը դեպուտատները ներողություն են տալիս։ Օքեյ։ Մեր դեպուտատները, եղբայր ջան, իրանք կեղծ ընտրություններով ընդեղ դրված մարդիկ են։ Իրանք ժողովրդի արժիվ։ Իսկ ովքեր որ ժողովրդի քվեով են ստեղ ընտրված, իրանք եկավ Զարուհի Բոստանջյանը։ Այո։ Եկավ Նիկոլ Փաշինյանը, չնայած անհամաձայնությունների, ինչի՞, որտեղ իրանք կեղծված չէին, իրանք ընտրված էին, իրանք պատասխանատվություն էին զգում։ Այո։ Հիմա մեզանից ինչա սպասվում։ Օքեյ։ Ասեցին Կովամեր Թշնամին, բարձ, ուր են ուզում մեզ տանեն, մենք պետք է այդ ընթացքը կանգնացնենք, օքեյ, համարմեք, մենք պետք է հասկանանք մեր դաշնակիցներն ովքեր են, օքեյ, մեր դաշնակիցն է, առաջինը Հիսուս Քրիստոսը, պետք է պաշտանում կանենք ծնկների վրա, սուրբ գիրք կարդանք, իր օգնությունը խնդրենք, որտեղ ինքը կենթանի աստված է, մեկ, համաձայն եք, համար երկուս, մեր ամենամեծ դաշնակիցը մենք ենք, աստծուց հետո, Սփյուռքում, Հայաստանում եւ որտեղ որ հայկական ինքնությամբ հայկա, ով որ հասկանում է, որ հայկական ինքնություն պաշտպանելու համար հայկական պետականություն ապել, ինքնակազմակերպում ամեն ձևով, հիմա այս պահին հայկական կառավարությունը մեզ թշնամի է, բայց մենք որպես ժողովուրդ միասնական ենք եւ սուտ են ասում, որ Հայաստանում քաղաքացիական պատերազմի վտանգ կա, Ժորժ ջան, քաղաքացիական պատերազմ էդի կատարման ժամանակ որ ժողովուրդ ինքը բաժանված է երկու մասի, Հայաստանը բաժանում չկա, կա կառավարություն, դավաճաններ եւ կա մի ամբողջ ժողովուրդ, ուրեմն խոսում ենք բռնապետություն եւ ապստամբություն, հեղափոխություն, սրա մասին է խոսքը։ Մի ասեք, քաղաքացիական պատերազմի վտանգ Հայաստանում չկա։ Հիմա Հայաստանը փոշիացվել է, Հայաստանը փոշիացվել է քաղաքական
ուրեմն արտահայտչա միջոցը բոլոր միջոցները փոշիացվելա, ընդույթունը կեսում են ամեն ինչ։ Հիմա ժողովուրդը գնացել է ապստամբության քայլին, էդ էլ ճնշվեց, պետք է ընդունենք, ուրեմն խնդրում եմ ճիշտ հասկացեք, սխալ չհասկանաք, կապատերազմ կան ճակատամարտեր, պատերազմը բաղկացած է բազմ ճակատամարտերից, օրինակ ռուսներն ու գերմանացիները երկրորդ պատերազմի ժամանակ, չգիտեմ, եւ 7-10 հատ major ճակատամարտ ունեցան, չէ՞, դրանց մի մասը գերմանացիները հաղթեցին, հասկանում եք, բայց ռուսները հաղթեցին ճակատամարտերից այդ ամենակարևորները, որոնք բերեցին ընդհանուր պատերազմի ռուսական հաղթանակին, հասկանում եք ինչ եմ ասում, հիմա մենք պատերազմի մեջ ենք, թշնամուդ եմ, թշնամինա ռուսական կայսրությունը իր տեղի այդ մարսպաններով եւ այդ նշանակած փափետներով, օքեյ, իրանք, մենք ճշմարտություն մեզ պետք է ասենք, իրանք այս ճակատամարտը մի քանի օրվա հաղթեցին, օքեյ, կարա օքեյ, համաձայն եմ, համաձայն, ես ճակատամարտի մասին եմ խոսում, պատերազմի մասին չեմ խոսում, օքեյ, շատ լավ, մի ռոպե, դուք կարա չհամաձայնվեք, բայց փաստետա ցույց տալիս, օքեյ, իմ ասածն էնա, դա չի նշանակում վերջնական պատերազմում հաղթանակ, մենք պիտի շարունակենք և Սփյուռքում, և Հայաստանում, ով ոնց կարա, աղոթողը թող աղոթքով անի, քաղաքական մարդկային այդ իրավունքների պաշտպանը թող այդ ձևով անի, քաղաքացիական անհնազանդություն անողը թող այդ ձևով անի, և նա էլ որ ուրիշ ճանապարհ տեսնում, Աստված նրան օգնակալի թող այդ ձևով անի։ Օքեյ, մի խոսքով դի պատերազմ ենք եւ հաղթելու ենք, անպայման։ Այդտեղ սիրելի անհերենակիցներ, նորից շատ ուրախ եմ բոլորին տեսնել այստեղ, եկել եմ այստեղ, որպեսզի ասեմ ձեզ, որ թևաթափ չլինեք ժողովուրդ, մենք դեռ հաղթելու ենք, մեր պայքարը, չեղավ, ուրիշ ուղին դատարեք, մեր պայքարը դեռ շարունակվում է, և մենք պետք է աշխատենք, որպեսզի մեր հաղթանակը ճիշտ լինի։ Այսօր շատ տարբեր երկրներից դիմում են ինձ եւ ասում են ինչ պետք է անել, ինչ պետք է անել, ինչ պետք է անել, տեսակ ինչ եղավ, մեր տղաները հանձնվեցին, բոլորը հիասթափվեցին, մեկ անգամ եւս մեր ժողովրդին կոտրեցին, մեկ անգամ եւս նրանք հաղթեցին, չկա այդպիսի բան, մոռացեք, նրանք չեն կոտրել մեզ, նրանք հայի մեջ արտացրեն այնպիսի մի հայի, որ այսօր այստեղ տեսնում յուրաքանչյուրիդ մեջ, այս մարդիկ են այսօր, որ փոփոխելու են Հայաստանի դրությունը, այսօր այն մարդիկ են փոխելու Հայաստանի դրությունը, որ այսօր երեկոյան նորից կանգնած էին հրապարակում եւ գոռում էին սասնացուրեր։ Ես տեսա մի վիդեո տեսագրություն, որտեղ քաղաքում հարցնում են երևանցիներին, թե ինչ եք կարծում այդ դեպքերի համար, որտեղի ունեցել սարի թաղում։ Դա բացարձակ ամոթ էր, որ ես նայեցի Սփյուռքում։ Դա բացարձակ ամոթ էր Երևանի ժողովրդի համար։ Շատերը տեղեկացված չեն, շատերը չգիտեն, ամոթ ձեզ, ամոթ ձեզ։ Ուրեմն ինչպես է, որ մենք Սփյուռքում գիտենք, իսկ դուք Երևանում չգիտեք, ու մենք դուք խաբում, ինքները ձեզ, որ զուք մեզ արդարվել կաբլուկները հակե դուրս եք եկե փոց ու տեղեկացված չեք, մտացեք, որ երկու տարի հետո չադրայում եք մանգալու ու ծնկելու եք նամազ անեք։ Իսկ այսօր կան մարդիկ, որ ասում են քաղաքացիական պատերազմ պետք է լինի, չկա այդպիսի բան, քաղաքացիական պատերազմ լինում է, երբ որ ժողովրդի մեջ պարակտում կա, երբ որ 60-40, 50-50 պարակտում կա, այսօր Հայաստանի 90%-ը 10-ի դեմ է, դա քաղաքացիական պատերազմ չէ, դա պատերազմ է բռնապետության դեմ, չի լինի այդպիսի պարակտում, մենք նաև Սիրիայի պատմությունը չենք կրկնի, որտեղ մենք քրիստոնյաների, մուսուլմանների պայքար չէ այստեղ, այստեղ մարդու իրավունքների ոտնահարման պայքար է, և մենք բոլորս պետք է կանգնենք այդ իրավունքը պաշտպանելու համար, սա բոլորիս պարտքն է, ով իրեն կարծում է հայ է և հայկական գեն է կրում, իսկ այն մարդիկով չեն կրում, թող ասեն մենք տեղեկացված չենք, ոչինչ, մենք իրանց համար էլ կպայքարենք, իրանք վախեցած են, միգուցե մի որոշ ժամանակ հետո կհասկանան, որ իրանք պետք է քաջ լինեն, ունենան համարձակություն այսօր կանգնելու արդարության և ճշմարտության համար, այն մարդկանց համար, որոնք դրեցին իրենց կյանքը իրանց զավակներին այսօր զոհասեղանին, իրենց համար, որպես իրանք այդ կաբլուկներով քայլեն Երևանի փողոցներում։ Մենակ կաբլուկներով չէ։ Երկրորդ հարցը, որ ես ուզում եմ բարձրացնել այստեղ, այն է, որ շատ այսօր ամբողջ Սփյուռքում հավաքում են գումարներ ուղարկելու համար Հայաստան, $5,000 GoFundMe հավաքում էին Արայիկի ընտանիքի համար, ես ինքս տեսա $25,000 փող էր հավաքվել, դա ողջունելի է, բրավո բոլորիդ, նաև ես
շատ ուրախ եմ, որ այսօր այդպիսի գումարեր հավաքում եմ բոլորի համար։ Եկեք շարունակենք մեր պայքարը։ Այսօր չմոռանանք, որ մենք ոչ միայն ենք Արայիկ, մենք ունենք Պավլիկ, մենք ունենք 30 հոգի մյուս ազատ մարդիկ, որոնք իրենց կյանքը դրեցին զոհասեղանին։ Այսօր մենք ունենք խաղ բանտարկյալներ, այսօր մենք ունենք խաղաղ ցուցարարներ բանտերում, այսօր մենք ունենք վիրավոր մարդիկ հիվանդանոցներում։ Օգնենք բոլորին անխտիր, մի դրեք հրտականություն միայն Արայիկ և այլ ընտանիքների, ֆանդեր գումարեք, գտեք ընտանիքներ, որոնք տուժել են, օգնեք նրանց։ Դա կլինի իմ կողմից, ես ոչ մեկի չեմ առաջնորդում, ոչ մի օրգանիզացիա, ոչ մի կազմակերպություն, ոչ մի մարդ։ Ես չեմ խառնում, ես ինքս անձամբ անում եմ առանց հայտարարության, և ես ընդհանրապես, որ ճիշտ ասեմ, չեմ էլ վստահում ինչ-որ կազմակերպությունների։ Դուք արեք ձեր համար, պարզեք համարներ այդ ընտանիքների, զանգեք, կապնվեք ընտանիքի անդամների հետ, գուղարկեք գումարներ բուժումների համար, ադվակատների համար, որպեսզի հանեն այդ մարդկանց բանտերից, այդ խաղաղ ցուցարարներին, քաղ բանտարկյալներին և բոլոր են մարդկանց, ովքեր այսօր տուժել են։ Դա կլինի ձեր օգնությունը, դա կլինի ձեր պայքարը։ Եվ նաև պայքար եք տարբեր ոլորտներում, ոչ միայն դա, իրավաբանական ոլորտում։ Այսօր միջազգային օրենքի համաձայն մարդ իրավունք ունի զենք բարձրացնի իր կառավարության դեմ, եթե նա բռնանում է իր մարդկային իրավունքների վրա։ Ուրեմն այսօր մեր պարքարը պիտի լինի միջազգային իրավաբանական ոլորտում։ Մենք այս գործը պետք է պայքարենք, հանենք Հայաստանի կոռուպացված դատարաններից դեպի միջազգային դատարան, բաց դատավարություն, և պետք է նրանց դատենք միջազգային օրենքով, որտեղ նրանք իրավունք ունեն զենք բարձրացնել այն պետության վրա, որը բռնանում է իր մարդկային իրավունքների վրա, որ զրկում է իրեն հացից, ջրից, լույսից, աշխատանքից և ազատությունից։ Ուրեմն մենք այսօր չենք հաղթվել, նույնիսկ այս ճակատամարտում մենք չենք հաղթվել, մենք հաղթելու ենք այս պատերազմը, այսօր դինամիտ է զարթնել Սփյուռքում, բոլոր մարդիկ այսօր ոտքի են կանգնել և իրավաբանական, և տարբեր ոլորտներում, Հայաստանի կառավարությունը այս մեկը չի մարսելու, մենք դա ձեզ խոստանում ենք։ Ուրեմն հուսատապ չենք լինում ժողովուրդ, պայքարում ենք միջև վերջ, գնում ենք միջև վերջ, որպեսզի այնպեսի սողացող տականքներ, ինչպես Սոշը Շուշաննա Պետրոսյանն է, Շուշապը չասի, չավալի մեզ տականքներ, չավալի այդ մարդկանց տականքներ, ու իմանա, որ նա ինքն է տականքը, համար առաջին տականքը Հայաստանի։ Իրա երիտասարդ Մելիցաս իրականի է։ Ուրեմն մենք ձեզ խորհուրդ կտանք Շուշա Պետրոսյան, այլևս դուրս չգաք ձեր բնակարանից և չերևաք հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ ձեզ այստեղ շատ լավ են ընդունելու, չերևաք ստեղ մյուս անգամ։ Համազգայինը կընդունի, ոչ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ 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 Սփյուռքի ժողովուրդ, այսքան ենք։ Ես իմ կոչը ստացում եմ տամ։ Կարևորը որակի մեջ, քաղաքի մեջ, քաղաքի մեջ։ Չէ, համաձայն չէ։ Լավ, ջանը, թող խոսի։ Ես իմ կոչս եմ ուզում անեմ, մեր Հայաստանի ստրուկ ոստիկաններին, որոնք Սերժիկի ստրուկներն են, հանձնվեք, ժողովրդի կողմը անցեք, երբ պաշտպանեք ձեր ժողովրդին, թե չէ հետո ուշ կլինի, երբ որ ձեր ժամանակը գա, ձեզի Սերժիկը կթողնի ու կփախտի, ձեր ընտանիքներին թուրքն ու ռուսը խոշտանգի ոչխարի պես։ Եկանը, միացեք ժողովրդին, ժողովրդի կողքը կանգնեք, ինչպես Արայիկը չուզեց ձեր վրա զենք բարձրացնել, այնպես էլ դուք մի բարձրացեք ձեր ժողովրդի վրա զենք։ Քանի պապանքա, ուրիշ խոսորքա։ Բացա, բացա, ժողովրդին ամենը։ Լավ, մի բանը լավ լասնի փոքր։ Ժողովուրդ ջան, մի բանը լավ հասկացեք, էսի բոլորինը տա, և շատ երկար բան չի, կյանք պատմելու համար չի, ուղղակի արտահայտել, թե ինչ է զգում քո ժողովրդի համար, եթե մեկը ցանկություն ունի, կամ առաջարկ, որովհետև մենք այս շարժմով ուզում ենք մի բան հասկացնենք, ոչ մեկի ասած պրեզիդենտին ընտրելու կարիք չունի հայ ժողովուրդը, ինքը ամեն մի քաղաքացի կընտրի իր ուզածը, ոչ մի գյուղացի կարիք չունի լսելու ես իմ ու բարեկամն ու աղբոր տղեն, կընտրի իր մարզպետն ու գյուղապետը, որևէ մի ընտրություն, որևէ մի բան ժողովրդին ա պատկանում,
եւ սրանից հետո հայ ժողովուրդը կընդունի մի հասկացողություն, ինչքան վերև, այնքան մեծ ծառա։ Չէ, բիբիջ քչե այո։ Ժողովուրդ, եթե ուրիշ խոսող չկա, մենք այս իրքուն բա ծրակիրը ասենք, թե մեր ակցիան այստեղ պիտի փակենք մինչև վաղը ժամը 7-ին այստեղ նորեն նույն տեղը, նույն ժամը, չմորանաս գիրակի օրվա մասին, սաղ ձեր ընկերներուն, սաղ ձեր ով որ գա, ժամը 11-ին, Բուրբենքին, Եգրեցին, առաջնորդարանին, Հովնան Սրպազանին պիտի հանդիպենք, չգիտեմ եթե ընդունե, բայց պիտի գնանք այնտեղ իրեն հետ խոսելու և հույսով ենք, որ ինքը մեր կողմն է, ոչ թե մեր թեմն է։ Շնորհակալություն, գիշեր բարի ձեզ։ Ժողովուրդ ջան, մեր քույրիկը շատ էր խոսում, ավարտի մասին, ավարտ Աստված, սեր միություն։